Ինչի մասին են երազում երիտասարդ ժամանակակից արվեստագետները, ինչպես են աշխատում և ինչից են մոտիվացվում։ Այս ամենի մասին և ոչ միայն զրուցելու ենք Թագուհի Սարգսյանի հետ։ Բարև ձեզ, Թագուհի։ Բարի օր, Լիդիա։ Շնորհակալություն իմ զրույցի հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Կարծում եմ ջերմ անմիջական զրույց կունենանք։ Ես էլ եմ վստահ։ Ինչու նկարչություն։ Մանկության հոբբի էր։ Այո, ես կասեի մանկության, երևի առաջին դասարանից, հենց որ գնացի առաջին դասարան, մատիտը հենց վերցրեցի, թուխնո մատիտը, այն ժամանակ նկատեցի, որ սիրում եմ ես նկարելը, նույնիսկ այն ժամանակ հայրս նկատեց դա, երևի թե գենետիկորեն նրանից փոխանցվեց ինձ, նա էլ շատ սիրում նկարել ու շատ լավ էր նկարում։ Իհարկե երևի մի քիչ դեռ ունեմ նրա մակարդակին հասնելու համար, բայց սերը դեպի նկարչություն փոքրուց իմ մոտ կար։ Ողջունել է, որ ինքնակննադատեք։ Առհասարակ ինչպես եք վերաբերվում քննադատությանը։ Շատ դրական, երևի թե դա միշտ մոտիվացնում է, որ ել ավելի կատարելագործվես, առողջ քննադատությունը միշտ էլ ողջունելի է լինում։ Համամիտ եմ ձեզ հետ։ Ինչ է արվեստը ձեր պատկերացմամբ։ Ես շատ եմ սիրում ստեղծագործել, ստեղծել նորը։ Դրա համար ինձ համար դա մի ուրիշ աշխարհ է։ Նկարելու պահին ես երևի թե մտնում եմ այդ նկարի մեջ և սկսում եմ պատկերացնել այն ամենը, ինչ որ նկարում եմ։ Հատկապես բնանկարներ եմ սիրում նկարել ու բնանկարը նկարելու պահին երևի վերջին նկարը Շուշին էի նկարել, Շուշի Ղազանչեցոցը, և ինչու՞ չէ, մտքերով մտա այնտեղ, պատկերացրեցի լավ ժամանակները ու լավ օրերը անցկացրած այնտեղ, և երկը նույնիսկ միացրեցի կողքս դրած ու սկսեցի նկարել, բավականին շատ սիրուն ու լավ նկար ստացվեց։ Ուզերը չէին խանգարում։ Չէ, ուժ էին տալիս, ես անսահման շատ եմ սիրում Շուշին, երևի ուրիշ կապացություն ունեմ Շուշիի հետ, և հենց որ խնդրեցի նկարել, ասեցի միանշանակ, չէի նկարել դեռ Ղազանչեցոցը, ասեցի անպայման, ինձ համար էլ դա նոր բան կլինի ու մեծ հաճույքով նկարեցի ու բավականին լավ նկար ստացվեց։ Ինչու հարցրեցի, որովհետև արվեստագետներից շատերը իմ մտերիմներից ասում են, որ երբ տրամադրության անկումներ են ունենում, չեն կարողանում ստեղծագործել։ Եթե տրամադրության ինչ-որ անկում է լինում, ես ուզում եմ անընդհատ նկարել, որ կտրվեմ առօրյայից, շուրջը ստիրող ինչ-որ բաներից, և մտնել այդ ստեղծագործական այդ աշխարհ և նկարել, կտրվել ամեն ինչից։ Այսինքն բացասական էներգետիկան հանում եք հենց նկարելու միջոցով, իսկ քանի ժամանակ մեջ կարող եք աշխատել։ Երևի ամեն շաբաթ, նույնիսկ ամեն օր, եթե նպատակ դնեմ իմ առջև, որ պետք է այս նկարը ավարտեմ, օրինակ 2-3 օրում, ես դա կանեմ։ Եթե գիտեմ, որ ինչ-որ շտապելու տեղ չունեմ, միգուցե ավելի երկար կտևի, բայց ես ինքս մի քիչ անհամբեր եմ, և ուզում եմ վերջնական նկարը տեսնեմ, ինչ կստացվի, և ուզում եմ շուտ ավարտել։ Դրա համար կարող է օրերով նստեմ, նույնիսկ ուտելու մասին մոռանամ, և անընդհատ նկարեմ, և վերջնական իմ պատկերը ստանամ, այն ինչ ես եմ ուզում։ Գեցեք, ենթադրում եմ, որ ձեր տան պատերը գեղեցկացնում են ձեր իսկ աշխատանքները։ Այո, այդպես էլ կա, իմ սենյակի պատերը գեղեցկացնում եմ, քրոջս սենյակի, նա հիմա արդեն ամուսնացած է, նրա համար ես նվեր էի պատրաստել և տվել, ընկերուհիների աշխատանքի տեղս շատ-շատ նկարներ ունեմ, որ հենց ինքս եմ նկարել, և տան բոլոր նկարների հիմնականում արդեն սկսել եմ ես նկարել։ Արվեստագետները առհասարակ չեն սիրում առանձնացնել իրենց սիրելի աշխատանքները, այնուամենայնիվ եթե առանձնացնելու լինենք։ Եթե առանձնացնելու ունենք, հենց երևի ամենավերջին իմ աշխատանքը ամենասիրածս է, որովհետև մի ուրիշ ձև ես դրան վերաբերեցի, աբստրակտ նկարներ էլ ունեմ շատ նկարած, մեկը մյուսի շարունակությունը, դրանք էլ շատ սիրուն, ես կփոխանցեմ ձեզ նկարները, դուք կտեսնեք, բայց ամենասիրելի աշխատանքը հենց ես վերջին իմ կատարած աշխատանքն էր։ Իսկ ստորագրություն թողում եք կտավի վրա։ Թ Թտար, դա իմ ստորագրությունն է, ցանկացած նկարի տակ, ես դնում եմ թ, մի հատ կետ։ Երկար էիք մտածում, ինչ ստորագրություն տալու։ Երևի թե ինքնիստինքյան ստացվեց, առաջին երկրորդ նկարից հետո ինքնիստինքյան գրեցի թ, հետո այդպես էլ շարունակվեց։ Հիմա նույնիսկ ուրիշ ստորագրության մասին չեմ էլ մտածում, դրանով հասկանում եմ, որ այդ նկարը ես եմ նկարել։
Ինչից եք մոտիվացվում ստեղծագործելիս? Բնությունից։ Ես բնություն եմ շատ սիրում նկարել։ Բնապատկերներ, ասենք դիմանկարներ բան, քիչ եմ նկարում, նկարած ունեմ, բայց հիմնականում կենտրոնանում եմ բնության վրա, ինչ որ լանդշաֆտային նկարների վրա, առհասարակ որ բնությունը շատ եմ սիրում, դրանից էլ հենց մոտիվացվում եմ։ Նույնիսկ միջև պատերազմը մի փոքր տրամադրության անկում ունեի և խնդրեցի, որ գնայինք Ջդրդուզ, ես այնտեղ դրեցի նկարը և նկարեցի հենց լեռները, սարերը, երևի որպես արցախցի ես էլ եմ սիրում լեռները, սարերը, ձորերը, այդ ամեն ինչը նկարել։ Տեսել եմ ձեր այդ նկարը և համացանցում լայն արձագանք ստացավ, երևի թե դա էլ մոտիվացնում է ձեզ ավելին անելու համար։ Այո, միանշանակ, երբ որ լսում ես անընդհատ ինչ սիրուն ասացվել, ինչ սիրուն ասացվել, ուզում ես ևս մեկը նկարել, էլ ավելի սիրուն, էլ ավելի լավ, ինչ որ նորություն, ես նորությունները միշտ էլ սիրում եմ և չեմ սիրում ինչ-որ կրկնվող բաներ, անընդհատ նույն նկարը կամ նույն ոճի մեջ, սիրում եմ տարբերություն, ինչ-որ տարբեր բաներ նկարել, բայց այո։ Համաշխարհային մասշտաբով նկարիչներից կան այնպիսիներո, ում աշխատանքներից ոգևորվում եք։ Համաշխարհային մասշտաբով հենց բնանկարիչներից Կլոդ Մանենա, որ շատ հայտնի ֆրանսիացի նկարիչ է, երևի դրա համար, որ էլի բնություն է նկարում։ Իսկ հայկական բնանկարիչներից Մարտիրոս Սարյանը, որը էլի ինձ թվում է նրա աշխատանքներին բոլորն են ծանոթ, հայտնի իր Հայաստան նկարը, էլի սարեր, էլի ձորեր, էլի հայկական շունչ կա ամեն ինչում։ Ես փորձում եմ ամեն ինչի մեջ արցախյան շունչը դնել, ես այո, ինչպես իմ երկրի պատրիոտը, ինձ շատ են այդպես անվանում, ես սիրում եմ ամեն մի մանրուքի մեջ արցախը դնել, արցախի շունչը դնել, և ինձ թվում է դա իմոց ստացվում է, սիրում եմ կատարել, գործել ամեն ինչը։ Ցավոք չունենք նման հնարավորություն, որպեսզի հաճախակի կազմակերպենք ցուցահանդեսներ, դուք էլ ձեր նկարներով հանդես գաք, մենք էլ գանք և հիանանք։ Կցանկանայիք նման ձևաչափով հանդես գալ, թե խորթ է։ Չէ, խորթ չէ, կցանկանայի, նույնիսկ մի քանի անգամ առաջարկել էին, մի անգամ մտել էր մեր ընտանիքի շատ մեծ բարեկամ Ծովինար Բարխուդարյանը մեր տուն, ասաց, ինչի՞ չէ կարելի է ցուցահանդես կազմակերպել, մայրս ասում էր, որ այո, ես անընդհատ նրան առաջարկում եմ այդ միտքը, ինձ համար խորթ չէ, մեծ հաճույքով, եթե հնարավորություն լինի, կարելի աննման բան ևս կազմակերպել։ Խոսեցինք, որ սիրում եք անչափ ստեղծագործել, ժամերով կարող եք նկարել, իսկ ինչ նյութերով եք աշխատում, եթե գաղտնիք չէ։ Ես հիմնականում ներկերով եմ աշխատում, ջրաներկերով, երբեք ինչ-որ մի գույն չեմ վերցնում ու միանգամից կտավի վրա դնում, ինչ-որ անդադ խառնում եմ, խառնուրդ եմ, տարբեր գույներ իրար հետ խառնելով եմ ինչ-որ իմ ուզած գույնը ստանում, նոր արդեն կտավի վրա դնում, հիմնականում կտավի վրա եմ նկարում։ Ոչ թե հիմնականում, հիմա արդեն մենակ կտավի վրա, առաջ փոքրիկ ժամանակ մատիտներով ինչով կարողանում էի, թղթի վրա նկարում էի, հիմա արդեն կտավների վրա եմ նկարում։ Ցանկացած ասպարեզում կարևոր է մտերիմների աջակցությունը։ Հետաքրքիր է լսել ձեր պատմությունը, ինչպես արձագանքեցին ձեր մտերիմները, տան անդամները ձեր արվեստին, թևեր են տալիս։ Այո, շատ, հատկապես տատիկիս գովքը, նա անընդհատ նայում անկարներիս, տունը ինչ-որ մեկը եթե հյուրա գալիս, անընդհատ ասում է, այ սա Թագուհին անկարել, այս մեկը ևս Թագուհին անկարել, նույնիսկ ինչ-որ տեղ մայրս իրա մեղադրում է, որ ինչու չտարա նկարչության, էլ ավելի պրոֆեսիոնալ, երևի թե նրա համար, որ երբեք չեմ մտածել, որ դա իմ հիմնական մասնագիտությունը կլինի, դրա համար էլ չեմ շարունակել այդ գծով, բայց դա վերևից տրված է և չեմ կարողանում իմ մեջից հանել նկսերը դեպի նկարչություն, դրա համար իմ ընտանիքի բոլոր անդամները շատ են սիրում իմ աշխատանքները, ընկերների շրջապատում, քույրս, նրա ամուսինը, բոլորն էլ մեծ սիրով և մեծ հիացմունքով են նայում այդ ամեն ինչին։ Ի դեպ, խոսենք հիմնական աշխատանքից։ Մասնագիտության միջազգային ագետ եմ, դիվանագետ, բայց այդ մասնագիտությունը ոչ օգնում, ոչ խանգարում է նկարչությանը, դրանք երկու տարբեր ոլորտներ են, երկու երևի մեկը մյուսի հետ կապ չունեցող, և երբեմն ես զարմանում եմ, որ ոնց է այդ երկու բանի մեջ համատեղվել, բայց այդպես է։ Ոչ թե երկու, այլ նաև երեք, ես գիտեմ, որ դուք և ձեր քույրը Մանեն նախաձեռնել եք մի հիանալի պրոյեկտ և հարսանիքների ձևավորմամբ եք զբաղվում։ Այո։
Գցանկ նաև նաև այս թեմային անդրադառնալ, հասցնում եք արդյոք համատեղել երեք սիրելի աշխատանք։ Այո, եթե սիրում ես աշխատանքը, այսինքն սիրով ես զբաղվում այդ աշխատանքով, իհարկե ստացվում է համատեղել այդ ամեն ինչը։ Ի սկզբանե Queen Bridal-ի մտահղացումը Մանեին էր, Քրոջաս, եւ երբ որ նա գնաց սովորեց եկավ, ինչ որտեղ ասեցի, որ ես կարիք չունեմ սովորելու, այն բանով, որ ես քանի որ նկարել շատ եմ սիրում եւ կարողանում եմ, ես որ ինչ որ բան եմ անեն ասում, այս սենց մի բան են ուզում, ես մոտավոր իմ գլխի մեջ արդեն նկարը պատկերացնում եմ, ինչպեսի տեսք պիտի ունենա այդ ամեն ինչը, եւ շատ հաճախ ես եմ իրան առաջարկում, ասում դու հաճախորդին ասա, այսպես կարող ենք անել, այնպես կարող ենք անել, որ ինչ որ նոր բան լինի, հիմնականում հաճախորդները մեր edge-ի նկարները նայում են ուղարկում այսպիսի մի բան, ես անդադ Մանեն էլ նաև, ասում եմ, բերեք մի քիչ ձևափոխած տարբերակով անենք, որ էլ ավելի սիրուն լինի, բայց նկարչությունը այս պարագայում ինձ շատ է օգնում, որովհետև գրքի մեջ ես այդ նկարը պատկերացնում եմ արդեն, ինչպեսի տեսք պիտի ունենա, հարսանյաց սրահը, այդ նույն ֆոտոզոնան, տարբեր, ինչ ցանկանում են հաճախորդները։ Ձեր պարտականությունները բաժանել եք քույրերով։ Ո՞վ է սոցցանցերի ակտիվության հեղինակը։ Սոցցանցերին Մանեն է, նա է հետևում այդ ամեն ինչին։ Հիմնականում ես մտահոգացման հեղինակն եմ, ասենք, եթե հաճախորդը ասում է՝ «Դուք առաջարկեք, դուք ասեք, ինչ պետք է արվի»։ Հիմնականում ես եմ առաջարկում ինչ որ բաներ, իհարկե Մանեի հետ միասին, բայց իմ տարբերակները հիմնականում ընդունվում են նրա կողմից եւ կատարենքացում այդ ամեն ինչը։ Մանեի հարսանիքի ժամանակ, քանի որ զմերային հարսանիք էր, ինձ համար եւս դանորություն էր, ես նրան առաջարկեցի ամեն մի մանրուքի մեջ էլի Արցախի շունչը դնել, ինչ որտեղ համաձայնվեց, ինչ որտեղ ոչ, բաներ կային, որ այդպես էլ մնաց օդում, ասեցի երևի թե դա կթողնեմ ինձ, ինքս իմ համար այդ ամեն ինչը ժամանակին կկազմակերպեմ, որովհետեւ ես էլ եմ սիրում հայկական ամեն ինչում դնել, նոր լինի, ինչ որ ինդիվիդուալ լինի, ճաշակով եւ տարբերվող։ Անչափ կարեւոր է, որ պահպանում ենք մերը, Արցախյանը։ Ինչպես են արձագանքում արտերկրի կամ գուցե հայաստանյան ձեր բարեկամները։ Շատ լավ, շատ լավ, Արցախը ով որ սիրում է, ով որ եղել է Արցախում, տեսել Արցախը, չի կարող չսիրել Արցախը, դրա համար ամեն ինչն էլ Արցախյանը ողջունվում է մեր երևանյան, թե արտասահմանյան մեր բոլոր բարեկամների կողմից։ Գիտեք, ունեք երազանքներ։ Իհարկե երազանքներ ունեմ, առաջինը դա մեր երկրի հետ ակապված, դա մեր խաղաղ երկինքն է, ցանկանում եմ նորից վերադառնալ ինչ որտեղ անցյալը, նորից ապրել այնպես, ինչպես ապրում էինք, բայց աշխատանքի հետ կապված նպատակները իրար արջև դնելով, ինձ թվում է հենց մեր այս նոր աշխատանքը, որը բացել ենք, ինքը հլը մի տարվա վաղեմություն էլ չունի, բայց վստահ եմ, որ դեռ իրան կարդարացնի, որովհետև ինքը լավ տեմպերով առաջ գնում, ես վստահ եմ, որ ամեն ինչ լավ կլինի այդ առումով։ Ես ասեմ, ըստ որ կհաջողեք, որովհետև տեսնում եմ ինչքան սիրով ու նվիրումով եք մոտենում այս հարցին։ Առաջարկում եմ 1 օր արվեստագետի կենքից, այս դեպքում ձեր կենքից ներկայացնենք նաև հեռուստադիտողներին, եթե դեմ չեք։ Արտանանում եմ իմ հիմնական աշխատանքին եմ գնում, իմից 6-ը։ Այնտեղ եւս շատ լավ կոլեկտիվ ունեմ, իմ օրը այնտեղ անցնում է շատ ջերմ մտնոլորտում, մեկը մյուսից լավ մարդիկ են։ Եթե կտավը տանն արդեն եւ ինչ որ նկար կայեմ գլխում, որ պետք է նկարեմ, 6-ից հետո հատկապես այս ամառային եղանակին մենք տան բակ ունենք, այնտեղ դնում եմ նկարս, կտավը եւ սկսում եմ նկարել 6-ից հետո, եւ երևի թե միջև ուշ գիշեր կարող այդպես նստած մնամ ու նկարեմ, մինչեւ որ սկսի քունը ստանել։ Հիմնականում արվեստային պիսի բանա նկարչությունը հատկապես, որ դու եթե մտնում ես դրա մեջ նկարելու պահին, չես կարողանում կտրվել, ուզում ես նկարել, հետո ինքը ձեռքերդ կեղտոտվում են, անընդհատ սենց Տվորսկի բիսպարյադը կա լինում, ուզում ես դու այնտեղ մնաս, մինչև որ ավարտես ամեն ինչը, հետո արդեն վերջնական նկարը կտեսնես ինչ կլինի։ Ներկայիս երիտասարդությունը նախապատվությունը տալիս է ազատ ժանրին, ինչ վերաբերում է նաև նկարչությանը։ Ինչպես եք վերաբերվում այս հարցին։ Դա ինչպես ասում են, ճաշակին ընկեր չկա, ամեն մարդ
ի նախասիրությունները ունի, ես ավելի շատ սիրում եմ ասացի բնապատկերները, բայց երևի թե այդ աբստրակտ նկարները դուք նկատի ունեք, ինչ որ անհասկանալի բաներ ամեք մենք լինում նկարների վրա, բայց հիմնականում տան ինտերիերի հետ կապված էլ է մեծ նշանակություն ունի դա, ասենք նրանք ասում են այսպիսի ոճի նկարները սիրուն կլինի մեր տան կահույքի, ինչ չէ պատերի հետ, և մարդիկ կան, որ իրոք այդպիսի ժամանակակից նկարներ են ցանկանում իրենց պատերին կախված տեսնել, ինձ համար ավելի սիրուն կլինի ինչ որ մեծ ծաղիկ լինի մի կտավի վրա, հետաքրքիր ինչ-որ երանգներով ու մի փոքր սենց ճաշակ տալ այդ ամեն ինչի, և շատ սիրում նկար աստացում, մեր տան սենյակի հենց նկարը այդպիսին նա, շատ հետաքրքիր նկարը, ով որ մտնում այմ սենյակով, հենց դրան այդ նկարին ուշադրություն է դարձնում, ես դրանք եմ ավելի շատ սիրում և նախընտրում։ Այսօր կան շատ աղջիկներ, տաղանդաշատ, ովքեր ունեն պոտենցիալ, բայց դատանվում են, ինչպես շարունակել իրենց տաղանդը, ինչ կարաչարգեիք բոլոր այն աղջիկներին, ովքեր չունեն միջոցներ, բայց ունեն ցանկություն և տաղանդ հաջողության հասնելու համար։ Խորհուրդ կտայի չհանձնվել երբեք, գնալ իրենց երազանքի հետևից, նպատակ դնել և առաջ գնալ, որովհետև երևի թե մենակ չհանձնվելով կարող ես հասնել ինչ-որ մի բանի, և եթե տաղանդը հատկապես կա, երբեք չպետք է մի կողմ դնել և անել այն, ինչ-որ չես սիրում, բայց դա է միայն հասանելի, պետք է գնալ երազանքի հետևից։ Համաձայն եմ ձեզ հետ, Թագուհի, եթե ավարտելու լինենք, առաջարկում եմ ավանդույթ դարձած արդեն հարցով ավարտենք մեր զրույցը, ձեր հաջողության գրավականը։ Պետք է կանգ չառնել մի տեղում, պետք է առաջ գնալ, և եթե այդ գործը դու սիրում ես, պետք է էլ ավելի կատարելագործվես։ Ես այսպիսի մի բան ունեմ, կամ անում եմ, կամ չեմ անում, այսինքն եթե անում եմ, պետք է շատ լավ ստացվի, եթե պետք է ստացվի ենքան որ, ավելի լավաչանեմ, դա է իմ հիմնական կարգախոսը, այսպես կարող եմ ասել։ Վստահ եմ, որ ինչ գործ էլ որ սկսեք, անպայման կհաջողեք։ Շնորհակալ եմ հետաքրքիր և օգտակար զրույցի համար, հաջողություն ձեր գործերին։ Շնորհակալություն։